David Khitaryan-ի խոսքով այս տարի ֆիզիկական կուլտուրայի եւ սպորտի պետական ինստիտուտի առաջնային խնդիրն այլ էր, սակայն COVID-19-ի հայտնվելուց հետո փոխվեց համավարակի պայմաններում կրթության եւ իրականացվող ծրագրերի ապահովում։ Միաժամանակ կատարվել են աշխատանքներ նոր կարգավորումների եւ կրթության բովանդակության բարեփոխումների ուղղությամբ։ Մեր դիմորդների քանակը պետք է ասեմ, որ գերազանցեց վերջի 12 տարիների ռեկորդը, ունեցանք 572 դիմորդ եւ սա կարծում եմ, որ հասարակության վստահություններ ինստիտուտի հանդեպ։ Դավիթ Խիթարյանը պնդում է, բուհուն կզարգացվեն նոր ուղություններ՝ առողջ ապրելակերպ, հանրային առողջություն, սպորտի կառավարում եւ մարքեթինգ, սպորտի հոգեբանություն, մարզական լրագրություն, սպորտային туриզմ։ Փաստ է, 75 տարում բուհուն ունեցել է ընդամենը 1 դրամաշնորհային ծրագիր, այս 1 տարվա ընթացքում ներկայացրել է 12 նմանատիպ ծրագիր։ Ճիշտ է, համավարակի հետ կապված կան ռիսկային գործոններ, բայց բոլոր ծրագրերը իրատեսական են եւ արդյական։ Եվ հույսով եմ, համաճարակը հաղթահարելուց հետո հնարավորություն կունենանք իրականացնել այդ ծրագրերը։ Լայն համագործակցություն պետական կառույցների, համանքային իշխանությունների, մարզական ֆեդերացիաների եւ ակումբների, ինչպես նաեւ հասարակական կազմակերպությունների հետ եւ բոլորի հետ գրեթե ունենք կնքված հուշագրեր եւ գործողությունների պլան։ Անդրադարձ եղավ նաև վերջին շրջանում մաղմու քանաց վճարների խնդրին։ Խիթարյանը շեշտեց, ուսման վարձը չի բարձրացել։ Մենք համավարակի հետ կապված չգնացինք ուսման վարձի բարձրացման, այլ ընտրեցինք մեկ այլ քաղաքականություն։ Հիմնականում ավարտական կուրսերում մենք չթույլատրեցինք ուսանողներին մասնակցել ավարտական քննություններին առանց ուրեմն ուսման վարձը մուծելու։ Արված աշխատանքի մեծ մասը չի երևում, բայց ռեկտորի ժամանակավոր պաշտոնակատարը խոստանում է, առաջիկայում արդյունքները կլինեն շոշափելի։ Մի քանի տարի անց կունենանք նոր մակարդակի շրջանավարտներ։ Ռոբերտ Գասպարյան, ժամը լրատվական։